Օրինակ դուք ստեղ եք, չէ, ձեր պարտքը կատարելու համար։ Իսկ այսքան մարդ, неужели մինիստրությունում կամ ինչ-որ միտեղ մեկը չկար, որ հարգեր այսքան մարդկանց, գար ստե կանգներ, ասեր՝ հարգելի ժողովուրդ, ձեր փոխարեն ասֆալտի վրի չհարցը, կներեք, պարոն գնդապետ։ Չի լուծվում։ Բոլորը հասկանում եմ, իրավական ակտերի համար քննարկելու վայր կա, իրավական ակտը քաղաքակիրթ եղանակով քննարկելու ձև կա։ Ում ստեղծեք, գնացեք։ Հիմա կոնկրետ սպասում են մարդիկ, գնացեք։ Հասկանում ենք, պարոն գնդապետ, ինչու չեն հարգեն մեզ, ժամանակին գային, մեզ տեսնեին, քննարկեին այդ հարցը, իրանց պագոներից ցածր էր, որ գային ասեն՝ հարգելի քասացիներ։ Մի ամիս հետո 59 համարը դուրս է գալու, այս խնդիրը սենց է լինելու։ Հիմա խի մեզ ստիպեցին, մենք իջնենք ստեղ, որ ճանապարհ փակենք, հələ իրանք այդքանից հետո չեն գալիս, մեր հարցերին չեն պատասխանում։ Դուք ինչու եք ստե, պարոն գնդապետ։ Մեր հարցերին պատասխանեք, ինչու համարը 59 համարը չի աշխատում։